Սիրելի հայրենակիցներ, այսօր քննարկում է հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Հակոբյանի հարցը։ Գործընկերներս երեք դիտողություն էին ինձ անում, ասում են Գեղամ հրահ չի, հրահեյա։ Բայց ուղղակի ես սովորել եմ հրահի, որովհետև հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովի ձևավորման առաջին իսկ օրից աչքից առաջ է։ Պետք է անկեղծ ասեմ, տարիներ առաջ անգամ առաջարկ եմ ստացել դառնալ հրահ անդամ, ընտրվել հրահ անդամ։ Մերժել եմ երկու պատճառով, որտեղ իմ բնավորությամբ ես չեմ կարող սահմանափակվել այդ օրենսդրության մեջ ու ազգային ժողովում ասել, բա չեմ խոսելու այն ամեն ինչի մասին, որ կցանկանայի խոսել, երթումը տայ, փողը ստանայ, հետո սաղորը առավոտվանից գիշեր բոլոր հեռուստալիքներով խոսել։ Երկրորդը, որ ամենակարևորն է, ես չէի կարող որևէ պաշտոնի համար հրաժարվել Հայ-Հեղափոխական դաշնակցության անդամակցությունից։ 35 տարի եղել եմ դաշնակցական, կմնամ դաշնակցական։ 3-4 տարվա մեջ 4 կուսակցություն կյանքում չեմ փոխել եւ իմ կուսակցական ընկերները նույն ձև տվել են երթում, հավատարիմ եմ մնացել երթումի, եթե երթումը պաշտոն է եղել, բանտ է եղել, զրկանք է եղել, պատերազմի դաշտ է եղել։ Բայց այսօրվա քննարկումը իրականում դաշնակցության հետ կապ չունի։ ՀՌՀ անդամ Հակոբ Հակոբյանի վարքի մասին է։ Ոչ թե մի հարցազրույցի, որ Հակոբ Հակոբյանը ունեցել է ու դաշնակցության մասին բան է ասել, մենք էլ նեղվել ենք։ Անգամ այստեղ, որ ասում եք, պարոն Հակոբյան, ես չեմ ատում դաշնակցությունը, Հակոբ Հակոբյանով չի սկսվել դաշնակցության ատողների շարքը։ Հակոբ Հակոբյանով չի ավարտվելու։ Ձեր նախարար եղած ժամանակ հիշեք, քանի ատող ուներ դաշնակցությունը։ Քանի ատող, ձեր կարդացած գրքերի այդ ամբողջ պաշարների մեջ հիշեք ցարերից ու սուլթաններից սկսած քանի ատող ուներ ու հիմա քանի ատող ունի դաշնակցությունը։ Պարոն Հակոբյանը երկու օրվա մեջ իր խոսքում մի բառ շատ հաճախ օգտագործեց, դա ադապտացիան է, այսինքն բոլոր իրավիճակներում հարմարվելը։ Հիմա կոչ անում դաշնակցություն հարմարվի այս վիճակին, հա հարմարվենք գլուխներս կախ, ասենք ինչ արարածար, ինչ բան, ինչ հայրենիք, էս ու վերջ, սահմանափակվենք։ Ուրախացար Արման Եղոյան, մի ուրախացի։ Ես քեզ հիշում եմ 20 թվականին Երկիր մեդիա հեռուստաընկերության այն մարտաշունչ վիճակը ու այսօրվա վիճակը։ Բայց պարոն Հակոբյանն ասում է ադապտացիա։ Նայեք, իրականում այստեղ մեր վեճը ոչ թե անձի մտավորականի հետ է, այլ հեռուստատեսության հանձնաժողովի անդամի, որը ոչ թե տեսակետ է հայտնել, այլ դարձել է քաղաքական իշխանության քարոզչական գործիք։ Նայեք, լոկ դաշնակցության դեմ չի, որ Հակոբ Հակոբյանը հեռուստաեթերում խոսել են բոլոր թեզերի մասին, որը ամեն առավոտ հելնում է Նիկոլ Փաշինյանն, ասում է, մեկ էլ այդ օրերին դե իշխանական քարոզչամեքենան ունի մի հատ ցուցակ, հմեկում կարելի է հանրակացարան սարքել, որ Պետրոս Ղազարյանի մոտ գնացողները մի անգամից մնան այնտեղ, երկու օր մեկ չգնան գա։ Նայեք, հիմա հարց պարոն Հակոբյանին, այն գարունում, կարող է այդ գարունում օրինակ վեճի նյութ դարձնեիք, որ հայոց ցեղասպանության թեման կոմունիստներն ու չեկան են փաթաթել մեր ժողովրդի վզին։ Հա, ունեցել եք տարբեր տեսակետներ, 80-ականներին հայ պոեզիայի, նախորդ դրա 20-30 տարվա հայ պոեզիայի նկատմամբ ձեր վերաբերմունքը, որ թերթերում բանավեճի նյութ է դարձել, դրա մասին չեմ խոսում, այն բոլոր հիմնարար հարցերի մասին, որ ձեր այդ նույն կաբինետներում նստած Մարգո Ղուկասյաններ, Վազգեն Սարգսյաններ, ձեր գլխավոր խմբագիրներ, այդ թեմաներով, թե ադապտացիան այդպես է։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ ազատ խոսքի, հայ մտավորականի խոսքի ճնշում ու սահմանափակում չի, ում գոնե դաշնակցությանը ազատ խոսքի, ազատ մտքի հետ կապած անիմն մեղադրանք մի արեք, որովհետև դաշնակցական մամուլը իր ամբողջ պատմության մեջ եղել է այդ հարթակը, այնքան ազատ խոսք է եղել, այնքան կուսակցության քաղաքականությանը չհամապատասխանող
խոսք կա եղել, որ տոննաներով այսօրվա քաղաքական իշխանությանը նյութ են տվել, առավոտվանից գիշեր դաշնակցության դեմ խոսալու համար վերցնում են դաշնակցական թերթից մի հատ հոդված են, մեջբերումով վերջ, այս էր դաշնակցությունը։ Գիտեք, այս ամբողջ քննարկումը դաշնակցության դեմ հիշեցնում է ակամայից մի քիչ ավելի տարիքովները քիշեն, ճիշտ է, հիմա 30 տարի էլ իշխանության դաշնակցության դեմ երբ պետք է լինում, ցուցադրում է մի քանի ֆիլմ, որոնցից մեկը Սարոյան եղբայրներն է։ Իհարկե, ես վստահ եմ, որ հեղինակները հոգու խորքում համակրելով դաշնակցությանը, բայց կոնյուկտուրայից ելնելով դաշնակցության դեմ պետքա ֆիլմ ցուցադրեին։ Բայց ինչքան էլ ժամանակ անցավ հակադաշնակցական ֆիլմի մեջ հերոսը մնաց այնուամենայնիվ դաշնակցական Գևորգը, հերոսը մնաց դաշնակցական Գևորգը, եւ ինչքան էլ դաշնակցության դեմ խոսվի, իդեպ Սարոյան եղբայրների հետ կապված։ Սարոյան եղբայրներն ավարտում է մի խոսքով, մենք դեռ կգանք։ 90 թվականին, երբ որ պաշտոնապես բացվեց դաշնակցության գործունեությունը Հայաստանում, Հայաստանի ղեկավար մարմնի ներկայացուցիչներից մեկը հանգուցյալ Վահան Հովհաննիսյանի հետ Ռուբեն Հովսեփյանն էր, ով գրական թերթում տված իր հարցազրույցում, ասում է այն տարիներին, որ նայում է Սարոյան եղբայրներ ֆիլմը, կյանքում չէի մտածի, որ այդ մենքի մեջ ես էլ եմ լինելու։ Հիմա պարոն Հակոբյան, ձեր գրչակի ծնկեր հանգուցյալ Ռուբեն Հովսեփյանը այս դաշնակցության վերադարձից հետո հակապետական գործունեություն էր անում, ձեր գրչակի ծնկեր հանգուցյալ Մանուկ Մնացականյանը հակադաշնակցական գործունեություն էր անում, Ֆելիքս Մելոյանը հակադաշնակցական գործունեություն էր անում, Ալվարդ Պետրոսյանը հակադաշնակցական գործունեություն էր անում, հայ գեղանկարի ասպետներից մեկը Սարգիս Մուրադյանը 60-ականների ազատագրական շարժման այն ժամանակվա ղեկավարներից մեկը Հայաստանում, դաշնակցական Սարգիս Մուրադյանը հակապետական գործեր անում, իդեպ կամ Ռազմիկ Դավոյանը, Մեհեր Դավոյանը, մյուսները։ Գիտեք, երբ որ հիշում եմ, երբ որ հիշեցի Ռուբեն Հովսեփյանին, հիմա եկեք այդ ադապտացիան հասկանանք, երբ որ 94 թվականին ավերում էին գրական ընտանիքի գրողների միության նոր հանդեսը, փակում էին նոր հանդեսը, ադապտացիայի պատճառով էր, որ կարելի էր հանդուրժել իշխանության մեջ եղած այդ ժամանակվա պոետներին ու գրողներին այդ վայրագությունը։ Իհարկե 97-ին նորքը, որ վերահրատարակվեց, առաջին խմբագրականը Ռուբեն Հովսեփյանը վերնագրել էր «Սպին գեղեցկացնում է տղամարդուն»։ Իրականում հարց է, ով է մտավորականը։ Այո, այսօր մտավորականի փնտրտուք կա։ Այո, մտավորականի պատկերացումները ձևափոխվել են։ Այո, ամեն մեկս իր տարիքի համապատասխան ասում է լավ ով է մտավորականը, լավ էս երկրի վիճակի մասին ովքեր են խոսում, ինչու չեն խոսում, ինչի համալսարանական դասախոսները չեն հիշում։ Ես ակամայից տեղափոխվում եմ 80-ականների իմ դասախոսների մեծ ընտանիք, այն ըմբոստությունը ցանկացած անարդարության դեմ։ Մտավորական Խաչիկ Գալստյան, այսօր նստած է բանտում, համալսարանի դասախոս, ում բանտարկության առաջ օրը, որ այցելել եմ, առաջի բառը Խաչիկից, որ լսել եմ, մգեղամ հունվարի 11-ին քննություն ունեմ, երեխեքս ինչ պետք է անեն։ Խաչիկ Գալստյան, շինծու գործով նստած է, Երևանի պետական համալսարանը, ծտուն չեն անում այդ դասախոսները, բայց դե համարվում են մտավորական։ Իհարկե երեկվա հիշացրած Վազգեն Շուշանյանի, ով է մտավորական ձևակերպմամբ ամեն երկրորդական վարժարան ավարտածի վրա մտավորականի այդ թիկնոցը պետք չի գցել։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա ամբողջ այս քննարկումը իրականում չէ, լավ գաղտնիքը չեմ բացի։ Իրականում այսօրվա ամբողջ քննարկումը մի բանի մասին է, որ մարդը կես-կես չի լինում։ Երեկվա ամբողջ բանավեճ իմ Հակոբ Հակոբյանի, մարդը կամ կանգնում է այստեղ ասում է ես Հակոբ Հակոբյանն եմ, կամ կանգնում է Իլուր հաջորդի ասում է ես Հակոբ Մովսեսն եմ։
Ճիշտ ճանապարհ ունի կհարգեմ Հակոբ Մովսեսի բոլոր խոսքերը։ Ժամերով կարող ենք վիճել իրար հետ։ Բայց Շնորհակալություն։ ռայ անդամ դառնալ Շնորհակալություն։ հրաժարվելուց հետո։ Շնորհակալ եմ։ Ընդմիջում։